Բրազիլիա կան վայրի ջունգլիներից հավաքված էկզոտիկ բույսերը գիտնականները կարողացան վերածել հրաշք դեղամիջոցի, որը ամբողջությամբ օրգանիզմը ազատում է ցավերից, մաքրում է այժմը, մաքրում է ողջ օրգանհամակարգը եւ օրգանիզմը սկսում է աշխատել ավելի լավ, ավելի երիտասարդացած եւ օրգանիզմից հանում է այս դեղը ողջ թունավոր նյութերը եւ դուք կտեսնեք թե ինչպես է դա տեղի ունենում։ Երեկոյան քնելուց առաջ կպցնում եք այդ դեղամիջոցը ձեր ոտքի տակ, առավոտյան հանելիս կտեսնեք, թե ինչպես է դեղամիջոցը սևացել։ Դա նշանակում է, որ ձեր օրգանիզմից դուրս են եկել մեծ քանակությամբ թունավոր նյութեր, որոնք ձեր կյանքին եւ առողջությանը մեծ վտանգ են հասցրել եւ որոնք կարող էին դառնալ մի շարք ծանր հիվանդությունների պատճառ։ Սա լավագույն նվերն է ձեր համար, ձեր հարազատների համար։ Զանգահարեք հենց հիմա, ստացեք տվյալ դեղամիջոցը, օրիգինալը, երկրորդ անգամ գնելու դեպքում էլ կստանաք զեղչ։ Ինչպես Ռուսաստանի Դաշնությունը կազմակերպեց հարձակում Լեռնային Ղարաբաղի վրա, ինչպես ինքը ստիպեց, որ Հայաստանի իշխանությունը իր մաշկի վրա զգա ցավը Ռուսաստանի դեմ դուրս գալու համար, եւ ինչպես են Երևանի կենտրոնում մարդիկ ցույցեր անում իշխանության գալու համար, ցուցարարների հետևում կանգնած են ռուսական իշխանությունները, նրանք տեսան, որ այս իշխանության վրա կարող են գցել Ղարաբաղի կորուստ ու Ղարաբաղ այլևս կորացել, ինչ կար չկար Նիկոլ Փաշինյանի վրա ջարդված է, եւ այժմ որոշ մարդկանց իշխանության գալու ժամանակն է, ովքեր որ կկարողանան ժողովրդին ասել, որ սաղ Փաշինյանն էր, մենք եկանք, Փաշինյանը Արցախը տվել էր։ Երբևիցե այս մարդիկ չեն ցանկացել գալ իշխանության 2020 թվականի պատերազմից հետո, որովհետեւ գիտեին, որ Ղարաբաղը մի օր անցնելու է Ադրբեջանի տարբեր միջոցներով։ Եվ իրենք ժողովրդին միշտ խոստումներ են տվել, որ եթե մենք գանք, ամեն ինչ կլինի լավ։ Փաստացի ստացվում է հետևյալը, որ իրենք չեն կարող ամեն ինչ կատարել լավ, որովհետև Ղարաբաղը արդեն իսկ Ադրբեջանին պետք է հանձնվեր։ Սա հասկանալով չեն ցանկացել Նիկոլ Փաշինյանին զրկել իշխանությունից։ Հիմա լավագույն պահն է ընկած ծառի վրա հարձակվել կացիններով ու ասել, որ ամբողջությամբ մեղավորը Փաշինյանն է։ Փաշինյանը մեղավոր է նրանում, որ Հայաստանի Հանրապետությունում մինչև այսօր գործում են ռուսական ագենտներ, ովքեր որ քաղաքական ուժեր են ներկայացնում, ովքեր որ այսօր փորձում են Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը ծառայեցնել իրենց քաղաքական շահի համար, ովքեր որ լինելով նաև Լեռնային Ղարաբաղի քաղաքացիներ, այնտեղ ծնվածներ, մինչև այսօր Երևանի կենտրոնում են գտնվում, քանի որ երբևիցե իրենց համար Ղարաբաղը ծննդավայր չի եղել, եղել է Թալանի աղբյուր, եւ իրենք միշտ էլ ապրել են Երևանի կենտրոնում, երբ որ ունեցել են իշխանություն, եւ երբևիցե նպատակ չունեն Ղարաբաղի ժողովրդի հոգսերը բարձրաձայնելու։ Ռազմական այս իրավիճակում Երևանի կենտրոնում բոլոր ցույցերը բխում են Հայաստանի Հանրապետության դեմ կանգնած որոշ ուժերի շահերից, այսինքն Ռուսաստանի Դաշնությունը զանգում է Հայաստանում իր ագենտներին ու ասում է, որ Ղարաբաղում իրավիճակ է փոխվում, քանի որ մարդիկ էլ կլինեն բարկացած այսօրվա իշխանությունների վրա, լավագույն պահն է, որ դուք գաք իշխանության, Հայաստանը սարքեք Ռուսաստանի ստրուկ ու շարունակեք փոխարենը Հայաստանում հարստանալ, թալանել թոշակառուներին, թալանել ամբողջ ժողովրդին, ինչպես որ արել եք 30 տարի, որի արդյունքում Ղարաբաղը այսօր այս իրավիճակի առջև կանգնեց, եւ թող իշխանության գա այն ուժը, որ կասի Ղարաբաղի կորուստի համար դատվելու են Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակների իշխանության արտգործ նախարարները, նախագահները, պաշտպանության նախարարները եւ արտաքին քաղաքականությամբ զբաղվող տարբեր բարձրաստիճան պաշտոնյաները, ովքեր որ պատասխանատվություն են կրում այսօրվա Ղարաբաղյան կորուստի համար։ Նման բան որևէ մեկը չի ասում, իրենք ունեն նպատակ ռուսի կողմից առաջադրվել Հայաստանում իշխանություն դառնալ, այն ռուսի, ով որ թույլ է տալիս իր աչքի դիմաց սպանել Ղարաբաղցի խաղաղ երեխաներին, խաղաղ բնակիչներին, նույնիսկ Լեռնային Ղարաբաղի բանակն է այսօր խաղաղ, որովհետև մարդիկ չունեն համապատասխան զենքեր Ադրբեջանին դիմակայելու համար։ Սա ռուս ադրբեջանա-թուրքական հարձակում էր ամբողջ հայ ժողովրդի վրա, եւ սրա պատասխանատվությունը դրվելու է Ռուսաստանի Դաշնության կողմից
Հայաստանում իշխանություն զավթել փորձողների վրա։ Նրանք պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության, ովքեր որ մտածում են, որ ռուսը ճիշտ է, եւ իրենք էլ հանուն ռուսի պետք է այստեղ իշխանապողություն անեն, Հայաստանն էլ նվիրեն ռուսին։ Եվ այսպես ուշադրություն հրատապտակեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, ինչը շատ կարևոր է։ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները ծախեցին Հայաստանին, այսպես կոչված, ստորագրելով մի փաստաթուղթ Ադրբեջանի հետ, որ այո, Լեռնային Ղարաբաղում կան հայկական զորքեր, որոնք պետք է իրենց զենքերը ցած դնեն, երբ որ Հայաստանի իշխանությունը ամբողջ աշխարհին ու Ադրբեջանին ասում էր, որ մենք մեր զորքերը հանել ենք եւ Հայաստանի զորք Ղարաբաղում չկա, Ղարաբաղում խաղաղ բնակիչներ են մնացել ռուսական զորախմբի անվտանգային հովանու ներքո, այսինքն իրենց անվտանգությունը պաշտպանելու է ռուսական զորախումբը։ Իսկ հարցը նրանում, թե Ադրբեջանի դեմ կկռվեն Արցախի զինվորները, դա կլիներ Արցախի խնդիր, այդտեղ Հայաստանը որևէ մեկնաբանություն չի տվել։ Արցախի դաշնակ իշխանությունները գնում են, հայտնում են Ադրբեջանին, որ կան հայկական զորքեր Լեռնային Ղարաբաղում գտնվող, ովքեր որ կրակ են բացել ադրբեջանցների ուղղությամբ, ու ասում են, մենք չենք ուզում կռի, վես հայերն են, այս Նիկոլներ իր զորքերն էին, ու այսօր ինչ է ստացվում, Ալիևը հայտարարում է, որ վառելիք ա ուղարկելու Ղարաբաղի ժողովրդին, ուտելիք, աշխատելու են մանկապարտեզներն ու դպրոցները մինչև երկրորդ բանակցությունների ընթանալը, եւ իրենք բանակցում են ապրել Ղարաբաղցիների հետ անհոգ եւ երջանիկ, խնդրեմ թող ապրեն, բայց ինչու են ուզում պատերազմ սկսելու հնարավորություն տան Ադրբեջանին։ Ադրբեջանը այսօր լիարժեք ունի այդ իրավունքը Հայաստանի դեմ պատերազմ սկսելու, ինքը ասելու է հետևյալը. դու Ղարաբաղում ունեցել ես զորքեր, որոնք կրակ են բացել իմ զորքերի վրա, սա տերորիստական քայլ է, եւ այդ քայլինի պատասխան Ադրբեջանը կարող է սոտքի ուղղությամբ հարձակում գործել, եւ ամբողջ աշխարհը այսօր, որ Ղարաբաղում հարձակումների վերաբերյալ ձայն չի հանում, այդ դեպքում էլ ձայն չի անելու, որովհետև Ղարաբաղցին ամբողջ աշխարհին ասեց, որ Ղարաբաղում կան հայկական զորքեր։ Եթե կան Ղարաբաղում հայկական զորքեր, ապա Հայաստանում կարող են նաև լինել ադրբեջանական զորքեր։ Ղարաբաղի իշխանությունը սեփական կաշին փրկելու համար Հայաստանին ուղղակի գցեց նոր պատերազմի մեջ, եւ եթե այսօր լինի պատերազմ, եւ դա շատ հնարավոր է, միակ մեղավորներն ու պատասխանատուները Ղարաբաղյան այսօրվա իշխանություններն են, ովքեր որ մեկ օր չկարողացան դիմակայել ադրբեջանական հարձակմանը, ովքեր որ գնացին ադրբեջանցների հետ բանակցության, ովքեր որ մեր կողմից ձեռք բերված զինտեխնիկաները, զենքերը, հրետանիները ուղղակի հանձնեցին Ադրբեջանին, ովքեր որ իրենց սեփական ժողովրդին 120,000 խեղճ անմեղ հայ քաղաքացիներին թողեցին դրսերում, այսօր էլ ադրբեջանցների օգնության ձեռքն են խնդրում, ադրբեջանցն էլ օգնում է, որ ամբողջ աշխարհին ցույց տա, որ Ղարաբաղի ժողովուրդը լավն է, ինքը կապվի Ղարաբաղի ժողովրդի հետ, ամեն ինչ, ինչ որ իրենց մեջ եղել էր Հայաստանի իշխանությունների պատճառով, Հայաստանի պատճառով, եւ իրենք դրա համար կարող են հարձակվել Հայաստանի վրա։ Եվ եթե եղավ հարձակում Հայաստանի վրա եւ Ղարաբաղում այդ ժամանակ ապրեն Ղարաբաղցիները, ապա չի բացառվում, որ այդ բանակների մեջ նաեւ կարող են հայտնվել Ղարաբաղցիներ, ովքեր էլ որ կհրաժարվեն, կգնդակահարվեն ադրբեջանական իշխանությունների ձեռքով։ 30 տարի Հայաստանի քաղաքացին հարկ վճարելով, Սփյուռքի ժողովուրդը միլիարդավոր դոլարներ ուղարկելով Ղարաբաղ ենք պահում, որ ինչ որ մեկը Հայաստանին ուղղակի գցի կրակ, ասի Հայաստանի զորքեր կան այստեղ, իրենք են քո վրա կրակել, մենք կապ չունենք, մենք կգանք կբանակցենք, մենք կդառնանք Ադրբեջանի մաս, ու ինքը կասի Հայաստանի զորքերը, որ կրակել են ինձ վրա, ես ունեմ լիարժեք իրավունք Հայաստանի վրա կրակել, ու ամբողջ աշխարհը կասի այո, ունես։ Եվ այսօր այդ մարդկանց ներկայացուցիչները, տերերը Երևանում խառնաշփոթ են ստեղծել, ինչ որ ցույցեր են իրականացնում պատերազմի մեջ գտնվող երկրում, փորձում են իրականացնել
հեղաշրջում Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա միայն խաղաղ պայմաններում։ Մի բան էլ պատերազմից հետո իշխանափոխություն, դա կնշանակի կորցնես ամբողջ երկիրդ, դա կնշանակի ինչ-որ անգլուխներ հայտնվեն իշխանության, և մենք կդուրս գանք ինչ-որ վատ իշխանությունից, շատ մեղմասած կընկնենք ավելի վատ իշխանության ձեռքը, ովքեր որ ուղղակի Լեռնային Ղարաբաղում արդեն տապալեցին ամեն ինչ, Արայիկ Հարությունյանին հանեցին, Արայիկ Հարությունյանի տեղ եկավ ինչ-որ մեկը, և այդ ինչ-որ մեկը արդեն հաստատեց, որ Ղարաբաղում կային հայկական զորքեր, Ադրբեջանին ցույց տալով, որ Ադրբեջան, դու կարող ես արդեն հարձակվել Հայաստանի վրա, մենք քո կողմից ենք, գալիս ենք, բանակցենք։